Անփորձանք։ Իշխան Սաղաթելյանը 3 փորձից վերջապես ընտրվեց, նախագահությունում իր տեղը զբաղեցնելով արտաբերեց առաջին բառը՝ անփորձանք, ու այդտեղից էլ պնդեց, որ չի համակերպվելու երկրում ստեղծված վիճակով։ Որ երկիրը ունի բազմաթիվ խնդիրներ եւ մարտահրավերներ, որոնք պետք է հաղթահարվեն։ Խորհրդարանն ի վերջո անցավ մյուս հարցերին՝ հանձնաժողովների ձևավորմանը։ Նախագծերը երկուսն են՝ մեկը ԿՊ-ի, մյուսը ընդդիմության։ Իշխանականների նախագծում ամեն ինչ նույնն է, ինչ նախորդ խորհրդարանում էր՝ մի տարբերությամբ. առանձնացված են առողջապահությունն ու սոցիալականը։ Անդիմադիրների դիտարկմամբ անջատումն անդրամաբանական է եւ այլ նպատակ ունի։ Խնդիր կար ձեր խմբակցության երկաշներին ավել հանձնաժողովի նախագահով ապահովելու եւ այդ մնացած ատրիբուտները ապահովելու տեսանկյունից։ Այդ հանձնաժողովը բավականաչափ ծանրաբեռնված է։ Գաղափարը հետեւյալն է, որ մենք ունենանք առավել որակել մասնագիտական քննարկում։ Անդիմադիրների նախագծում նոր հանձնաժողով կա Արցախի հարցերով։ Նախագիծը ներկայացնող Հայկ Մամիջանյանը հայտարարեց. դրա ստեղծմանը կողմ դեմ քվեարկող պատգամավորները հստակ ցույց կտան, ով է պատրաստ կառուցողական քննարկման հանուն Արցախի։ Դա շատ ուժեղ ազդակ է, մեսիջ է, ինչպես ուզում եք համանեք, միջազգային հանրության, որ մենք տերենք մեր հայրենիք։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը եւ Արցախի Հանրապետության ազգային ժողովը ձևավորել են միջխորհրդարանական հանձնաժողով, որը պետք է հանդիպի տարեկան առնվազն 2 անգամ, 1 անգամ Երևանում, 1 անգամ Ստեփանակերտում եւ որի շրջանակներում պետք է քննարկվեն բոլոր այն հարցերը, որոնք երկուստեք հետաքրություն են ներկայացնում յուրաքանչյուր կողմի համար։ Եվ այդ մակարդակից իջեցնել հարցը սոսկ 8-րդ գումարման ազգային ժողովում գործող հանձնաժողովի իմ կարծիքով տրամաբանական չէ։ Ինչու է պետք ստեղծել Արցախի հարցերով հանձնաժողով, հիմնավորումները ներկայացրեց պատիվ ունեմի ղեկավարը Արթուր Վանեսյանի առաջին ելույթը, որպես պատգամավոր հենց Արցախին է վերաբերում։ Այդպիսով ընդգծում է վերաբերմունքը հայկական երկրորդ պետության նկատմամբ։ Սա նաև հստակ քաղաքական ուղերձ է իր ապագայով մտահոգ արցախահայությանը, թե սրտացավ աշխարհասփյուռ մեր հայրենակիցներին, թե Ադրբեջանին ու Թուրքիային, թե միջազգային հանրությանը։ Ուղերձային մասին, որ հայկական առաջին պետություն Արցախի մասին չի մոռացել, այնտեղ ապրող ժողովրդի մասին չի մոռացել, ձեռքերը Արցախից չի լվացել։ Եթե այնուամենայնիվ այս առաջարկը մերժվի, ապա մենք կարող ենք հիմնավոր կասկածներ ունենալ, որ քաղաքական մեծամասնությունը Հայաստանի Հանրապետությունում այսօր իշխանություն կազմողները փորձում են կամ հետաղականորեն լվանում են իրենց ձեռքերը Արցախից, հրաժարվում են Արցախից, լքում են Արցախը։ Մենք դա չենք կարող թույլ տալ։ Արցախին հարվածում է ոչ միայն թուրք-ադրբեջանական ահաբեկիչները, Արցախին այսօր հարվածում են ոչ միայն թուրք-ադրբեջանական ագրեսիվ վարքագիծը, այլ նաև Արցախին այսօր հարվածում է Հայաստանում իշխանությունը զավթած դավադիրները։ Այս քվեարկությունը մնալու է պատմության մեջ, հետևյալ տեսական վերնագրով, թե ինչպես կարողացան ուղակի անդեմ ու անկարծիք մարդիկ կապիտուլյանտ Նիկոլի հրահանգով դեմ լինել Արցախի։ Ուրեմն անջատեք խոսափողը, ելույթ ունեցողի նախազգուշացում հայտարարելուց հետո անջատեք խոսափողը։ Ես ձեզ արգելում եմ այդ բառապաշարով ստեղ խոսել, այո, իրավունք ունեմ, ես ձեզ կարող եմ նույնիսկ դահլիճից դուրս հրավիրել հիմա եւ թույլ չթողնել։ Մենք չենք թողելու, որ ստեղ ծածկադմփոց տեղի ունենա։ Հստակ ցույց ենք տալու, որ ինչ խնդիր գոյություն ունի, որը դուք պարտավոր եք այստեղ վերել լուծել եւ հանրությունն իմանա, թե դուք ինչպիսի մոդելով եք պատկերացնում այդ խնդիրների լուծումը։ Դուք այդտեղ նստած եք արդեն որպես խորհրդանի ղեկավար, այլ ոչ թե միայն իմ քայլի խմբակցության ներկայացուցիչ։ Եւ երբ որ իմ գործընկերտիկին Մկրչյանին տղամարդիկ դահլիճից բղավելով վիրավորում են, նաեւ դրան պիտի արձագանքեք։
Եվ թույլ չտաք տիկնոջը ոչ հարիր բառապաշարով տեղից արձագանքեն։ Առնվազն դա կոռեկտ չէ, եւ եթե խոսում եք այդքան հանդուրժողականությունից, մի անգամ պետք է գործով դա ցույց տալ։ Ազգային ժողովի 12 հանձնաժողովները պետք է բաշխվեն համամասնորեն, այսինքն այս դեպքում 3-ը պետք է ղեկավարեն ընդդիմադիրները։ Իշխան Սաղաթելյանը լրագրողներին տեղեկացրել է, որ իրենց հետաքրքրում են անվտանգության, արտաքին հարաբերությունների ու տնտեսական հանձնաժողովները։ Շաքե Ղազարյան, ժամ լրատվական։